Սահմանադրական ակտի այն դրույթի հետ ըստ որի մեր պատմականորեն ձևորա սահմանները անձեռմղել են։ Այսինքն այդ հանրաքվեն էլ չի տվել նրան տարածքային ամբողջականության։ Ադրբեջանը ինքնին եղել ապօրինի կառույց, խորհրդային Ադրբեջանը։ Եվ որքան էլ դա զարմանալի հնչի, դա այդպես է որակել նաև այսօրվա Ադրբեջանը։ Ինչու մենք գնացինք ստորագրեցինք Բիշկեկի համաձայնագիրը առանց վերապահումների և դարձանք կոնֆլիկտի կողմ, երբ մակը մեզ չէր դիտում կոնֆլիկտի կողմ։ Ինչու՞։ Որովհետև չգիտենք նյութը։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Արցախյան հարցի փորձագետ Ալեքսանդր Մանասյանին։ Բարև ձեզ, պարոն Մանասյան, շնորհակալ ենք մեր տաղավարի հյուրընկալվելու համար։ Պարոն Մանասյան, թերևս սկսենք ներհայաստանյան քաղաքական վերջին թեմաներից։ Մասնավորապես Ալեքս Սիմոնյանն ասել էր, որ սահմանագծումը հաղթանակ է։ Ես այժմ կմերջբերեմ հենց նրա խոսքը, որ լրագրողների հետ ճեպազրույցում նա նշել էր, թե ես կարծում եմ, որ սահմանազատման կանոնակարգի առկայությունը մեծագույն հաղթանակ է և Հայաստանի, և Ադրբեջանի համար։ Ինչպես կարելի է մեկնաբանել վերջինիս այս հնչեցրած արտահայտությունը։ Ես գտնում եմ իրավունք թերթի չէ տաղավարում, և իհարկե առաջին միտքը, որ պետք է այսպիսի հաստատության մեջ հնչեցվի, դա այն է, թե իրավունքի տեսակետից այդ սահմանազատումը և սահմանագծումը ինչ հիմքեր ունի, ինչ է իրենից ներկայացնում։ Իհարկե, ես արդեն կանխատեսում եմ, որ ինձ լսողները, որոնք այն լսողները, այն ու գնդերները, որոնք ինձ այդ համաձայն չեն, ասեն գիտեք, այդ իրավունքը մի կողմ դրեք, որովհետև հիմա հարցերը լուծում են քաղաքական հարթակներում, որովհետև մեզ սպառնում են պատերազմով, որովհետև եթե դա չանենք, ապա կլինեն վատ բաներ, սակայն դա այնքան էլ համոզիչ չէ, որովհետև այն, որ մենք անտեսում ենք իրավունքը և այսօր այս սրահում դրա մասին խոսելը շատ պատահ է, այն, որ անտեսում եք, դա մի տարվա, երկու տարվա, երեք տարվա պատմություն չէ, 10 տարվա պատմություն չունի, դա ունի շատ երկար պատմություն, վերջին դրա փուլը հետ խորհրդային ժամանակներում իրավունքի սկզբունքներին, իրավական պատասխանատվերի հետևելու, դրանք կարևորելու, դրանք շրջանառության մեջ դնելու, դրանք հասկանալու խնդիրներ, որ մեր առջև դրված էր, որովհետև եթե նույնիսկ այն հզոր դերությունները որևէ հակաիրավական քայլ են կատարում, նախապես փորձում են հիմնավորել իրավունքով, այնպես չէ, որ մեկը վեր ակեն, թե ես զավթիչ եմ, Ադրբեջանն էլ ասում է, ես զավթիչ չէ, այսինքն ինքը ենթադրաբար ունի իրավական ինչ-որ մտքում փաստարկներ, որոնց հիման վրա ինքը այդպես մեզ հաթաթայ է տալիս, եթե ժողովրդական լեզվով խոսենք։ Հիմա հարց է ծագում, առաջին հարցը, թե իրավունքի տեսակետից, որոնք են ադրբեջանական հանրապետության տարածքները, ունի նա արդյոք հրճակված տարածքներ, ունի նա արդյոք տարածքներ, որոնց վրա ինքը իրագործել է հանրաքվե այդ տարածքների հարցը լուծելու համար։ Շատ անակնկալ է այս հարցի պատասխանը, որովհետև Ադրբեջանը այդպիսի բաներ չունի։ Ադրբեջանը երբևիցե տարածք չի հրճակել։ Ուրեմն երեք Ադրբեջան է եղել 20-րդ դարում։ Առաջին Ադրբեջանական դեմոկրատական հանրապետություն, որ թուրքերն են ստեղծել, իհարկե դա ապօրինի պետություն է եղել։
Եվ նա նույնպես իրավունքի տեսակետից հասկանալի, իրավունքի տեսակետից օրինական սահմաններ, տարածքներ չի հրշակել։ Գիտեք ինչ են արել այդ արհեստացին պետության ընկերները ազգերի լիգայում, փաստաթուղթ են ներկայացրել, որտեղ ասել են, որ մեր տարածքները արևելյան և հարավային Անդրկովկասն է։ Իրավունքի տեսակետից դա անհեթեթ բան է, որտեղ դա հնարավոր չէ սահմանագծել։ Ինչ է նշանակում արևելյան և հարավային Անդրկովկաս, որտեղ է վերջանում արևելյան Անդրկովկասը, որտեղ է վերջանում հարավային Անդրկովկասը, հնարավոր չէ դա։ Աշխարհագրական այդպիսի հասկացություններով պետության սահման չի որոշում։ Նույն ենթադրեցի, ես Եվրասիական պետություն, իմ տարածքները Եվրասիան են, ինչ նշանակում Եվրասիան է։ Ազգերի լիգան դանակատել է, և ի պատիվ ազգերի լիգայի, որի շարունակությունը ՄԱԿ-ն է, որի շարունակության վրա գործում է ՄԱԿ-ը, ասել են, որ հնարավոր չէ, որոշել են սահմանները, որոնք ներկայացված են Ադրբեջանի կողմից։ Ուրեմն հարավային, արևելյան և հարավային Անդրկովկաս։ Բայց Հայաստանը արևելյան Անդրկովկասում չէ ընդհանրապես։ Հայաստանը գտնվում է Անդրկովկասի կենտրոնում։ Արցախը գտնվում է Անդրկովկասի կենտրոնում, կենտրոնական մաս։ Անկախ այս, որ դա դրանց չի վերաբերում, Հայաստանի չէր վերաբերում այդ արևելյան Անդրկովկաս արտահայտությունը, անկախ դրանից, ընդհանրապես իրավունքի տեսակետից անհեթեթ այդ ձևակերպումը չէր կարող ծառայել որևէ սահման նշելու համար, սահմանազատման ենթակա չէ դա։ Դրան հաջորդել է խորհրդային Ադրբեջանը։ Անկախ այն բանից, թե ինչպես են, ինչ տարածքներ է Մոսկվան, բոլշևիկյան Մոսկվան տվել, ընդ որում բռնի կերպով մեկը Կովբյուրոյի, այսպես ասած, որոշմամբ, մյուսը Կարսի պայմանագրով, Արցախ և Նախիջևանը հանձնվել են, ապօրինաբար հանձնվել են խորհրդային Ադրբեջանին, դա օրինական դիտվել չի կարող։ Տեսեք, խորհրդային տարիներին և հետ խորհրդային որոշ տարիների Ադրբեջանը ասում է, դե Կովբյուրոյի որոշման մեջ գրված է, որ Լեռնային Ղարաբաղը թողնել խորհրդային Ադրբեջանի ուրեմն սահմաններում, և այդ թողնել բառը նշանակում է, որ նա եղել է այդտեղ։ Ուղղակի մոռանում են այդ ընկերները, չգիտեն ուղղակի, մերոնք էլ չգիտեն էլի, որ Կովբյուրոյի որոշումը չի ընդունվել։ Կովբյուրոյի որոշումը միայն ընթերցվել է, չի դրվել, Ստալինը ընթերցել է, չի դրել ոչ քննարկման, ոչ քվեարկության և փակել է նիստը։ Այդ որոշումը չի ընդունվել։ Ընդունվել է նախորդը, որտեղ գրված է, այսքան հոգի արտահայտվեցին, այսպես արեցին, այնպես արեցին, հոգուտ Հայաստանի մեծ մասով։ Իսկ հուլիսի 5-ին, 21 թվականի հուլիսի 5-ին, այսպես կոչված Կովբյուրոյի չարաբաստիկ իբրև որոշումը, որով Լեռնային Ղարաբաղը օտարվել է Հայաստանից, արդեն Հայաստանի մաս ճանաչված, դա այդ փաստաթուղթը չի ընդունվել, այդտեղ ստորագրություն չկա, թե ով է։ Դեպի Ադրբեջանը ինքնին եղել ապօրինի կառույց, խորհրդային Ադրբեջանը, և որքան էլ դա զարմանալի հնչի, դա այդպես է որակել նաև այսօրվա Ադրբեջանը։ 1951 թվականին, երբ անկախություն են ձեռք բերել, այսպես ասած, նրանց անկախության սահմանադրական ակտում գրված է, որ 1920 թվականի մայիսին, ապրիլին մտնելով Անդրկովկաս, բոլշևիկյան Ռուսաստանը օկուպացրել այդ տարածքները և հիմնել ապօրինի կառույց։ Հիմա որքանով է տրամաբանական կամ խելքի մոտ այդ ապօրինի կառույցի սահմանները օրինականությունը որոնել, անկասկած հնարավոր չէ։ Մանավանդ, որ բոլոր հիմքերը կան, որ Կովբյուրոյի որոշումը չի ընդունվել, որ Կարսի պայմանագիրը ըստ էության եղել է Մոսկովյան պայմանագրի շարունակությունը, որին չի մասնակցել Հայաստանը, որը օրինական չի եղել, ընդ որում օրինակ միջազգային իմաստով օրինական չի եղել նաև այն իմաստով, որ ոչ Աթաթուրքի կողմից ուղարկած պատվիրակությունը, ոչ Մոսկվան
ճանաչված պետություններ չեն եղել։ Ընդհանրապես այդ Ատաթուրքի պատվիրակությունը ընդհանրապես պետության Օսմանյան կայսրությունը չի ներկայացրել։ Այսինքն այդ լրիվ ապուրինի է։ Եվ ահա 91 թվականին Բաքվում որոշել են շտկել այդ բոլորը հետին թվով։ Ну, հետին թվով շատ բան են փորձել շտկել, դրանից մեկն է, որ թե ով է հրճակել ադրբեջանական դեմոկրատական հանրապետություն 18 թվականին։ Այնտեղ գրված է այդ հենց հրճակագրում, որ դա հրճակել է ադրբեջանի մուսուլմաների ազգային խորհուրդը։ Ես ուզում եմ, որ բոլորս իմանանք, որ այդպիսի խորհուրդ գոյություն ունենալ չի կարող։ Կարող է լինել ազգային խորհուրդ, կարող է լինել մուսուլմաների խորհուրդ, բայց մուսուլմաների ազգային խորհուրդ բնության մեջ չի լինում։ Նկատելով այդ բանը, 1921 թվականին ադրբեջանական հանրապետության անկախության սահմանադրական ակտում ջնջել են մուսուլմաների բառը, գրել են ադրբեջանի ազգային խորհուրդ, այդպեսի ազգ չի եղել, բայց եթե այնտեղ հրճակել են այդ հանրապետությունը հրճակել է մուսուլմանների ազգային խորհուրդը, դու ոնց ես դասարկում ուղղակի ազգային, այսինքն բան ես անում, էլի խմբագրում ես հետին թվով առաջին փաստաթուղթը, շատ լավ խմբագրեցիր, այդ մեկը իմացաք, որ խմբագրված է, բայց իրենք նկատել են, որ դա նաև խոցելի է նաև արևելյան և հարավային Անդրուկովկաս արտահայտությունը, որը սահմանագծման ենթակա չէ, և որոշել են ճշտել, և բանի սահմանադրական ակտի, ադրբեջանական հանրապետության անկախության սահմանադրական ակտի հատուկ կետով արձանագրվում է, որ հետևյալը, որ պատմականորեն ձևավորված սահմաններում ադրբեջանի տարածքը անոտարելի է, անբաժանելի է, ուրեմն ավելի անհեթեթ է, քան են նախկինը, քան ադրբեջանի են, որ ասել է արևելյան, այնտեղ գոնե աշխարհագրություն կար, ես դա աշխարհագրությունն էլ բացակայում, ասում է պատմականորեն ձևավորված սահմաններում, պատմականորեն ձևավորված սահմանները հնարավոր է սահմանագծել կամ սահմանազատել, ոչ, ոչ, ուրեմն ադրբեջանի կողմից, ասելով ադրբեջանի կողմից ներկայացվող պահանջներին կարելի է հակադարձել մի բանով, որ այդ պետությունը չունի ընդհանրապես, ընդհանրապես չունի հրճակված տարածքներ։ Գիտեք, 91 թվականին այդպես հրճակելուց հետո, այդպեսի անհեթեթ բան գրելուց հետո Ադրբեջանը ներկայացել է Ալմաատա։ Դե Ալմաատան հո չեն հրավիրել, որպեսզի նրան սահմաններ տան, չէ, ինքը ԱՊՀ հիմնադրմանն է գնացել, ստորագրել է, բայց չի էլ մտել երկու տարի, սպասել է տեսնել, ինչ կլինի։ Եթե վճռական դեր է կատարել Եվրոպան, Ռուսաստանի քայքայման գործը արագացնելու համար, ըստ միութիական հանրապետությունների քայքայելու, բաժանելու համար, Եվրոպան ադրբեջանի խորհուրդ է տվել, թե այ մարդ, ծամաները որոշելու միակ ձևն է, որ դու հանրաքվե անցկացում ես, մի անգամ հանրաքվե անցկացում, էլի, որպեսզի ըստ հանրաքվի ասես, այ այս այստեղ հանրաքվե եմ անցկացել, դա իմ պետության սահմաններն են։ Եվ Ալմաատայից հետո դեկտեմբերի 29-ին Ադրբեջանում կազմակերպվել է հանրաքվե, բայց ինչ են գրել նրանք տարածքների մասին, ինչին պետք է իրենց համաձայնությունը տային այն մարդիկ, որոնք գնացել են հանրաքվեի, գրված է ել, դուք համաձայն եք սահմանադրական ակտի այն դրույթի հետ, ըստ որի մեր պատմականորեն ձևավորված սահմանները անձեռնմխել են, ասինքն այդ հանրաքվեն էլ չի տվել նրան տարածքային ամբողջականության, և տարածքը նրան պատմականորեն ձևավորված անհեթեթ բանը այսօր էլ մնում է։ Գիտեք, ես ուզում եմ ասել, որ լսողները իմանան, իմանալով, որ դան հետ է, նրանք հանել են սահմանադրական ակտը շրջանառությունից, համացանցից, դրել են նախագահական կայքում, և պատմականորեն ձևավորված բառերը ջնջել են, ադրբեջանի տարածքները այսպես-այսպես են անոտարելի են, բա ո՞ր սահմանները, ո՞ր տարածքները, ոչինչ չի ասում,
Ադրբեջանական Հանրապետությունը ցայսօր չունի հռչակված տարածք։ Եվ պատմականորեն ձևավորված տարածքները հնարավոր չէ ոչ սահմանազատել, ոչ էլ սահմանագծել։ Հիմա այս բանը դեռևս նկատել են ազգերի լիգայում։ Նրանք ասել են, որ դա այդ տարածքում, այդ որ Ադրբեջանը եկել է, թե այդ իմն է, ասում է, այդտեղ Ադրբեջան պետություն չի եղել։ Միջալուս մենք երկար ժամանակ մեր փորձագետներ միայն իրենք էին ասում, էլի, որ դա այդ Պարսկաստանի տարածք է եղել, բայց դու մի ասի, ազգերի լիգան դա հստակ արձանագրել է, որ այդ տարածքում ադրբեջանական անվան պետություն չի եղել, դա եղել է կամ մոնղոլների, կամ պարսիկների, կամ Ռուսաստանի տարածքը, վերջում էլ Ռուսաստանի տարածքն է եղել, այդտեղ այդ անունով պետություն չի եղել։ Ավելի ընգրել են, որ Ադրբեջան պետության անունը վերցված է հարավային հարավից, Իրանի հյուսիս արևմտյան նահանգի անունն են վերցրել, այդ բոլորը գրված է, ասինքն ասել է, որ դու պատմական իրավունք չունես։ Հիմա պատմական իրավունք չունի, տեսեք, մենք գալիս ենք մեր զրույցի ամենակարևոր կետին, այս բոլորը չի ասվել և չի ասվում մինչև օրս, հարց է ծագում, այդ ինչ արդար սահմանազատման ու սահմանագծման մասին է։ Ես նորից եմ արդեն անդրադառնում, նորից վերադառնում եմ իմ առաջին կետում, այսպես ասացի, որից սկսել ենք, դե քաղաքական 30 տարի, երբ Արցախում մենք հաղթանակ ենք տարել, դու չես կարողացել, մենք չենք կարողացել, չենք իմացել, ինչու չենք ասել, ինչու ենք լռել։ Դա իհարկե գալիս է այն բանից, որ մենք գիտության նկատմամբ ազգային մակարդակով, ամբողջ ազգի մասշտաբով մենք արհամարում ենք գիտությունը, ցավում եմ, մեր առանձին մարդիկ դառնում են հզոր գիտնականներ ուրիշների համար, մեզ համար մանավանդ հասարակագիտություն մենք չունենք։ Այ հիմա զարմանում եք, զարմանալու բանը չէ, այս բոլորի, այս ինչու ես բոլորի մասին, ոչինչ չի ասում, է չգիտեն։ Իսկ եթե արդեն իմանում են, բա մենք իմացել ենք, բայց քաղաքականությունը սա է պահանջում։ Իսկ նայեցեք, պարոն Մանասյան, օրինակ, ի վերջո խաղաղության պայմանագրին այնուամենայնիվ արևմտյան թե ռուսական սցենարով ստես կլինի։ Գիտեք, հիմա գնում ենք 51 թիվ նորից, արևմուտքն է առաջնորդվել են սկզբունքով նախ Գորբաչովը, հիմա ես արդեն կարող եմ վարկած առաջադրել, թե Գորբաչովը դարել է արևմտյան խորհրդով, Գորբաչովը դարել է քաղաքականություն Սովետը ըստ միությունական հանրապետությունների փլելու գիծ։ 91 թվականին պարզվել է, որ դա նաև արևմտյան նախագիծն է, երկուսն են, և արևմուտքը և Ռուսաստանը, բայց դա Գորբաչովյան Ռուսաստանը հատկապես, բայց դրանից հետո այս Ռուսաստանը պաշտպանում է արդեն ընդունված գիծը, օրինակ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը մի ելույթում ասել է, որ գիտեք, այդ որ Սովետը փլվել է, դա Գորբաչովի արածը չի մտամ, դա նախապես մշակված, գիտեք ինչու է այդպես ասում, թե Գորբաչովը ով էր, որ ռուսական կայսրությունը փլել, որպեսզի դա այդպես ռուսական կայսրության այդ թուլությունը բացահայտ չդառնա, այն բանը, որ քանի տարի Գորբաչովը այդ արևմտյան այդ գործակալը դարել է այդ վիթխարի պետության գործանման ճանապարհով, որպեսզի դա չերևա, ինքը ասում է, որ դա մենք կոլեկտիվով արել ենք, այդպես չի, որովհետև ամեն ինչից երևում է, փաստաթղթեր, քայլերը, իրար հաջորդող, որ Գորբաչովը դա արել է մտածված ձևով, և ոչ թե դա հռչակելով, այլ ծածուկ, այլ ժողովրդից թաքուն ձևով, փաստի առաջ կանգնեցնելու ձևով, և այդպես էլ ստացվել է։ Հիմա ամենակարևոր բանը, որին մենք պետք է անդրադառնանք, դա այն է, որ մենք
տեղեկատվական դաշտում տանուլ ենք տալիս պատերազմը, որովհետև մենք արհամարում ենք հասարակագիտությունը։ Երբեմն ասում են, թե ո՜, մենք մի բան ստեղծենք, միջև պետությունը չունենա բարձր հասարակագիտական միտք, պետությունը չի կարող որևէ բան անել։ Այդ բարձր հասարակագիտական միտքը բարձր քաղաքագիտական միտքն է, բարձր փիլիսոփայական միտքն է, բարձր պատմական պատմագիտական միտքն է։ Դեսիք վերջերս ես ուզում եմ ես բանը, ես հանգիստ տոներով եմ ամեն ինչ ասում և ճիշտ եմ անում, որովհետև ես լսեցի ու զարմացա, որ վարչապետը վերջերս ասել է, որ գիտեք, ես հիմա ձեզ մի բան պիտի ասեմ լրագրողներին, թե ընդեղ նստած են շատ մարդիկ, որ միայն մեր տանն եմ ասել, առաջինի ձեզ պիտի ասել։ Եվ ինչ-որ բան է ասում, հարցեց ակում, իսկ ինչու տանը, չէ որ դու ունես ակադեմիա, չէ որ դու ունես համալսարան, դրանց դեն ես դնում, մի կողմ ես դնում, տանը խորհրդակցում գալիս ասում, հեռուստացույցով։ Ես ուզում եմ դիմել վարչապետին, որ այդպես չի կարելի։ Մեծ պետությունները կայացել են բարձր դիվանագիտական, քաղաքագիտական, փիլիսոփայական մտքով։ Փիլիսոփայությունը հենց այնպիսի գիտություն չէ։ Դուք տեսեք, ասում ենք, գերմանական փիլիսոփայություն, դա պետականության նշան է, անգլիական փիլիսոփայություն, ֆրանսիական, նույնը քաղաքագիտության մասին է ասում, նույնը սոցիոլոգիայի մասին է ասում։ Եթե դու ինքնուրույն չես, նշանակում է քեզ խաղացնում են։ Մենք ունենք, այ հիմա շատ են խոսում ակադեմիական համակարգի վերակառուցման մասին, բայց այդ վերակառուցումը պետք է հիմնավոր լինի, ես դեմ չեմ, թող վերակառուցեն, բայց այնտեղ պետք է գրած լինի, որ պետությունը, գործադիրը այսքան հարցերով դիմել է ակադեմիային և համալսարանին, ստացել է այսպիսի պատասխաններ, պետությունը այսքան միջոցներ է առանձնացրել, այսքան միջոցներ, ակադեմիայում առաջարկված տեխնիկական, գիտական նորույթները արտադրության մեջ ներդնելու համար։ Մենք այդպիսի բյուջեի, այդպիսի կետ չունենք, կարծեմ չունենք, եթե ես սխալ եմ թողող են ինձ։ Մեր գիտնականը գիտելիք է հայտնագործում, հայտնագործություն է անում, ասում են դու տպիր դա Սկոպուսում, Սկոպուսում վերցունում են, ինչ ուզում են անում են դրա հետ, ուզում է կարտում է, վերցունում է, օգտագործում է, նույնիսկ փիլիսոփայության ինստիտուտի Վաղամերիկ, մեր փիլիսոփաներից մեկի, որը ֆիզիկայի փիլիսոփայության հարցերում մասնագետ էր, գողացել են, մի քանի տարի չէր կարողանում ապացուցել, որ դա իր իրն է։ Հիմա մենք Սկոպուսում տպում ենք, բայց մեզ այդ գիտելիքը մեզ է պետք, թե աշխարհին։ Մեր գիտելիքը ինչու աշխարհին պետք է, մեզ պետք չի։ Ղարաբաղյան հակամարտությունը, վերցրեք Ղարաբաղյան հակամարտությունը, ինչու մինչ օրս մենք չունենք հայեցակարգ անվիճելի, ներսում կարող են բանավիճելի արդյունքում, բայց ինչու մենք չունենք այն կենտրոնները, որոնք մշակում են դա։ Ինչու ազգերի լիգայի մասին, ընդունված որոշման մասին ոչ չի ասվում, 30 տարի, ինչու ոչ մի խոսք չի ասվում այն մասին, որ Ադրբեջանը չունի տարածքներ։ Այ հիմա երբ ասում եմ, բա որ ասենք կհարձակվի, իսկ 94-ին, 95-ին բանակցությունների ընթացքում, ինչու մենք գնացինք, ստորագրեցինք Բիշկեկի համաձայնագիրը առանց վերապահումների և դարձանք կոնֆլիկտի կողմ, երբ մակը մեզ չէր դիտում կոնֆլիկտի կողմ, ինչու, որտև չգիտենք նյութը, ապագա պատերազմները լինելու են գիտելիքի համար։ Սա արեմիտյան Էլվին Թոֆլերի հայտնի բանն է, արտահայտությունն է, և դա ճիշտ է։ Գիտելիքը ամենաթանկ բանն է, և պետք է այնպիսի ակադեմիա պահես, որի հետ դու կապ ունենաս,
ինչպես համասարան պահես, որի հետ կապ ունենաս, որպեսզի դա տեղ անցնի, որպեսզի նրա արդյունքը, նրա արդյունքը օգտագործես դու եւ ոչ թե որ դիտեք խորհրդատուն ակադեմիան ըստ կանոնադրության իր խորհրդատուն է պետության է խորհուրդ չեն հարցնում երբ խորհուրդ չեն հարցնում ստացվում է որ ակադեմիան ավելորդ է բայց ես չգիտեմ ով է ավելորդ պետք է անընդհատ կապի մեջ լինի իշխանությունը գիտության հետ մենք ուրիշ ռեսուրս չունենք գիտելիքից բարձր ուժեղ ռեսուրս չունենք Եվ մեր գիտնականները դա կարող են անել, հայ միտքը կարող է դա անել։ Մեզ բերում են սխալ մտքեր, ներդրում են սխալ գաղափարներ, աստիճանաբար, աստիճանաբար, եւ մեզ սարքում են գրողները այդ սխալ գաղափարների։ Ինչպես կարելի է, եթե ազգային ակադեմիան եւ համալսարանը Եվ գիտական մյուս հաստատությունները աշխատանքային կապի մեջ չեն իշխանության հետ, դա թուլացնում է մի կողմից գիտությանը, մյուս կողմից իշխանությանը։ Որտեւ այն պահանջում է, որ դու Սկոպուսի համար գրիր, Սկոպուսի համար գրում եմ, բայց Հայաստանի համար չեմ գրում, Իդեպ պարոն Մանասյան, նաև բոլորովին վերջերս մամուլում հաճախ իդեպ քննարկվեց այդ մասին, որ Ադրբեջանի դեսպանը սպառնացել է նաև սպանել Հայաստանի դեսպանին։ Այստեղ արդյոք հարցը նրանում է կայանում, որ մենք հենց նրանց հետ ենք փորձում արդյոք խաղաղության ինչ-որ ուղիներ գտնել։ Գիտեք, այս ամբողջ ինֆորմացիայի պակաս դաշտում որ չկա, ինքը հզոր է։ Ինքը հզոր է, եթե չկա այդպիսի բան, որ Նույնիսկ այդտեղից եմ ես սկսել, որ հզոր պետությունները նախ իրավունքով են հիմնավորում իրենց քայլերը։ Նույնիսկ դա ագրեսիա է։ Այ հիմա տեսեք, Ուկրաինայի պատերազմ է, չէ՞։ Այս մի երկու կողմեր ասում են մենք արդար ենք։ Եվ փաստարկներ են բերում։ Եվ բերում են փաստարկներ։ Այ բայց Ադրբեջանի փաստարկներ պետք չի, եթե մենք ասում ենք քոննա։ Ի՞նչ փաստարկ։ Ասում են քոննա։ Ղարաբաղը քոննն է։ Բայց որ փաստաթղթի հիման վրա։ Որ։ Ենթադրենք ասում ենք Եվրոպան ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չէ՞։ Հարց է ցակում։ Եվրոպան որ տարածքն է ճանաչել, չէ՞ որ այդպեսի հերճակված տարածք չկա։ Այդպեսի տարածք չկա, որ Եվրոպան ասի, հա, ես ճանաչում եմ, չկա։ Ադրբեջանը երբեք չի հերճակել տարածք։ Որն է ճանաչում Եվրոպա։ Ասում եմ, ես պաշտպանում եմ այդ տարածքային ամբողջականություն, որ տարածքի, որտեղ է դա գրված, որտեղ է դա գրված, որտեղ է դա ձեռքբերված, որտեղ է հիմնավորված, չկա, այդպիսի հիմնավոր բան չկա։ Եվ ամենամեծ խորհրդատունները իշխանության պետք է լինեն ակադեմիայում, բայց ինքը պետք է պահանջի, որ նրանք լինեն խորհրդատու։ Եթե չես պահանջում, նրանք ավելորդ են դառնում։ Տեսեք, պարոն Մանասյան, հիմա էլ նաև Վրաստանի նախագահն է մեր տարածքների վրա, այսպես ասած, աչք դրել։ Այսինքն, դիվանագիտորեն և քաղաքական տեսանկյունից հատկապես, որտեղ է հասնում ես թելը, հա, և ի վերջո ինչպիսի լուծում պետք է տվի դիվանագիտորեն։ Այդ բոլորը որոշում է քո չիմացության սահմանն է դա։ Դա պետք է ասվի, չէ, նա ասում է, որ դա իմն է, դու չես ասում, որ դա քոնը չէ, դու չես ասում, որ դա իմն է, եթե ինք ասում է, դա իմն է, դու չես ասում, որ դա քոնն է, դարմը որ իրենն է, բայց ոչ թե իրավունքով, այլ քո համաձայնությամբ զիջում ես ուղակի, իրավունքը մենք գտնվում ենք այդ տաղավարում, չէ, իրավունքի տաղավարում, ես անընդհատ դա նկատի ունենալով էի խոսում, իրավունքը հզոր ուժ է և գիտություն է, իրավա գիտություն, դիվանա գիտություն, տեղից վերկացողը ասում է ես դիվանագետ եմ, դիվանից վերկացողը ասում է դիվանագետ եմ, չէ է, դա գիտություն է,
դպրոց է պետ դիվանագիտական։ Չի կարելի խոհանոցային բանակցություններ վարել ընտանեկան շրջապատում ներկայացնել որպես գիտության վերջին խոսք։ Ոնց կարելի է։ Ոնց կարելի է դա անել։ Մենք պետք է բոլորս զգոն լինենք, հատկապես գիտության հարցում, որովհետև մենք ուրիշ այլ դրան հավասար ռեսուրս չունենք, դա պետք է զարգացնենք։ Մեր գիտնականները Ռուսաստանի համար են աշխատում, Ամերիկայի համար են աշխատում, մեզ համար չեն, մենք չի կարող մեր գիտնականին պայմաններ ստեղծել, միջավայր ստեղծել, որտեղ իշխանությունը և գիտնականը կապի մեջ կդնեն ներդնելու համալարարություններ, որոնց ինքը կարող է հասնել։ Եվ ամփոփելով մեր զրույցը թերևս պարոն Մանասյան, երկը ինքներդ վերջապես ո՞րն եք համարում, և երբ խաղաղություն չստորագրելու այլ ընտրանքը պատերազմն է, այսպես ասենք։ Միչև ճշմարտությունը չբարձրաձայնվի, տեսեք, ճշմարտությունը բարձրաձայնելու ձևը միայն այն չէ, որ դու ուշացած բան ասես։ Ադրբեջանը արտասահմանյան մամուլները հեղեղում են նյութերով, որ սա իմ տարածքն է։ Եվ դա ոչ թե այն հեղինակն է փողը տալիս Սկոպոսին դպրում, պետությունն է այդ փողը տալիս։ Հասկանում եք։ Ամենաառաջավոր, ամենահեղինակավոր թերթերում բաներ են տպում, հոդվածներով հեղեղում են դաշտը։ Եվ այդ արդեն զանգվածային գիտակցությունը գրավելուց հետո, այդպես կարելի ասել, գալություն ասում են մերն է, մենք հին ազգ ենք, անհեթեր բան, բայց մարդիկ սկսել են հաշտվել այդ մտքի հետ, որ բա դե ասում է Արցախը հայն է ասում, բա դե Ղարաբաղ Ադրբեջանինն է էլի, ապա այն կերն, տեսեք շատ հետաքրի բան պիտի ես ասեմ, անփոփելու համար է զրույցը։ 1921 թվականին, երբ նա անհեթեթ ձևակերպմամբ մի հանրաքվի է անցկացել, թե համաձայն եք դու կարծես սահմանադրական ակտի հետ, որտեղ գրված է, որ պատմականորեն ձևավորված սահմաններում, որը ոչ սահմանագծել կարելի է, ոչ սահմանազատել։ Այդ ժամանակ դա սահմանադրական ակտը ընդունվել է նոյեմբերին 18-ին, մենք, իսկ են ինչ ես ասում եմ անկախությունը, դեկտեմբերին Ադրբեջանի, բայց մենք դեկտեմբերի 10-ին արդեն Ադրբեջանին չպատկանող տարածքներում, ոչ էլ Սովետական Միությանը պատկանող տարածքներում, հետա շա արտակարգ ուժեղ պաստարկ է, տեսեք, դեկտեմբերի 10-ը, դեկտեմբերի 10-ից առաջ ամսի 8-ին Բելովեժյան բացատում Ելցինը և Բելարուսի ու Ուկրաինայի առաջնորդները ստորագրել են փաստաթուղթ, որտեղ Սովետը արդեն խաչ են դրել Սովետի վրա, Սովետը չկար, դա 8-ն է, մենք 10-ին ենք հանրաքվեն արել, արդեն Սովետը չկա Սովետին չպատկանող տարածքում, բայց Ադրբեջան էլ չկա, որտեղ Ադրբեջանը ասում է պատմականորեն ձևավորված սահմաններում, սա հնարավոր չի։ Ընդ որում մեր ինքնորոշման, մեր իրավունքի ճանաչման, օբյեկտիվորեն մենք այդ իրավունքը ունեցել ենք և իրացրել ենք դեկտեմբերի 10-ին, ընդ որում գիտեք, մի անգամ չենք է իրացրել, մի անգամ էլ 18 թվին ենք արել դա։ Հիմա էլ երկրորդ անգամ ենք ինքնորոշվել, օրինաբար, հիմա երրորդ անգամ ասում են, երբ Ղարաբաղցիները պետք է վերադառնան, որպեսզի ինքնորոշվեն։ Մեր ինքնորոշված ժողովրդի ինքնորոշման, օրինաբար կացած ինքնորոշման ակտը մենք 30 տարի պայքարում ենք, որ ճանաչվի նրա ինքնորոշման իրավունքը։ Ո՞վ ասել, թե նա ինքնորոշման իրավունք չունի։ ՄԱԿ-ի կանոնադրության համար բոլոր ժողովուրդները ունեն։ Մենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կայացել է միայն իրեն պատկանող ոչ Սովետ Միությանը և ոչ էլ Խորհրդային Ադրբեջանին պատկանող տարածքներում։ Խորհրդային Ադրբեջան չկար արդեն,
Ոչ էլ այս ադրբեջանի պատկանող դարաշներում։ Այդ դարաշները իրենի չեն։ Մենք կայացել են նրան չպատկանող տարածքում։ Հիմա նորից են խոսում, դե 30 տարի պայքարել ենք, որ տեսնեք, ճանաչվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք։ Մի անգամ չեն ասել, բա լավ, այդ տարածքը ո՞ւմ է պատկանում, եթե Լեռնային Ղարաբաղին չի պատկանում։ Եթե Լեռնային Ղարաբաղի ժողովրդին չի պատկանում, եթե Լեռնային Ղարաբաղի հանրապետությանը չի պատկանում, իրավունքով ո՞ւմ է պատկանում։ Կարող եք ցույց տալ, որ այդ տարածքը պատկանում է Ադրբեջանին։ Կարող է մի եվրոպացի, մի անգլիացի հատկապես, որոնք մեր դեմ են գործել այդ տարիներին։ Ասես ինչի հիմա վրա Լեռնային Ղարաբաղը պատկանում է Ադրբեջանին։ Չկա այդպիսի բան։ Չկա։ Չկա այդպիսի հիմք, իրավական հիմք։ Ինչպես Շատ շնորհակալ եմ ձեզ Պարոն Մանասյան հետաքրքիր բավական վերլուծությունների համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ Արցախյան հարցի փորձագետ Ալեքսանդր Մանասյանը։ Ցտեսություն։